Բարև ձեզ, դուք դիտում եք հորլարատվական ծրագիրը։ Արցախցիների ոգեհուժը ժողովրդի համախմբման կարողությունն ու երկրի անվտանգության երաշխավորի կողքին անվարան կանգնելու հաստատակամությունն ապացուցվեց նաև ադրբեջանական լայնածավալ ռազմական ագրեսիան դիմակայելու ժամանակ։ Արկա իրողությունների հետագա քայլերի մասին խոսել է հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Արցախի հանրային հեռուստատեսությանը և մեդիատոն ընկերությանը տված հարցազրույցում երկրի ղեկավարն անդրադարձել է այս պահին հանրության հետաքրքրող թերևս ամենաառանցքային հարցադրմանը. Ինչպես կարող է վերսկսվել բանակցային գործընթացն ու իրական քաղաքականության տեսանկյունից դիտարկվում է արդյոք տարածքների հանձնման տարբերակը։ Ինչպես նախկինում, այնպես էլ այսօր մենք փորձելու ենք ազդելու հավանական բանակցային գործընթաց սկսելու դեպքում, որպեսզի Արցախը լինի այդ բանակցային գործընթացի լիարժեք կողմը։ Այս պահի դրությամբ մենք չենք տեսնում այդպիսի հնարավորություն, որովհետև այնինչ թույլ է տվել իրեն Ադրբեջանը, որևէ կերպ չի խոսում նրա մասին, որ մոտ ապագայում մենք վերադառնալու ենք բանակցային սեղանի շուրջ։ Այնուամենայնիվ, միջազգային հանրությունը հնարավորություն է ունեցել այս երկար տարիների ընթացքում համոզվելու, որ հայկական կողմը ցանկանում է, որպեսզի այս հիմնախնդիրը լուծում ստանա բանակցային գործիքների օգտագործմամբ։ Բազմաթիվ անգամներ այս տարիների ընթացքում հայտարարվել է մեր կողմից, որ վերադարձ անցյալին չի լինելու, այդ թվում նաև հողերի հետ կապված։ Մենք նաև հնարավորություն ենք ունեցել մեր քաղաքացիներին մեր տեսակետը ներկայացնելու, նշելով, որ լիազորությունները ներկայիս վիճակի հետ կապված, հողերի հետ կապված վերապահված է միայն ու միայն ժողովրդին։ Անհրաժեշտ է դադարեցնելու հակասություններ փնտրելու Հայաստանի և Արցախի տեսակետների միջև։ Նախագահ Բակո Սահակյանի Արցախի հանրային հեռուստատեսությանը և մեդիատոն ընկերությանը տված հարցազրույցը դիտեք այսօր օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումից հետո։ Ապրիլի 27-ի լույս 28-ի գիշերը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով հակառակորդ հետանկերի տարբեր տրամաչափի ականանետերի թնդանոթների TR-107 տիպի ռեակտիվ հրթիռահրետանային համակարգերի ու գրատկայանքների կիրառմամբ շարունակել է ինտենսիվ հրետակոծության ենթարկել պաշտպանության բանակի մարտական դիրքերը, արձակելով ավելի քան 240 արկ։ Առավել ինտենսիվ հրետակոծություններ են արձանագրվել շփման գծի արևելյան, հյուսիսային և հյուսիս-արևելյան ուղղություններով։ Գրադ կայանքներից հրետակոծությանը ենթարկվել Մատաղիս խաղաղ բնակավայրը։ Հակառակորդի նախարարցակը գործողությունները չեզոքացնելու նպատակով պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները դիմել են կանխարգելիչ և օպերատիվ իրադրության զարգացմանը համահունչ գործողությունների։ Հակառակորդը ոչ միայն իր սադրիչ գործողություններով շարունակում է հրթիռակոծել Ղարաբաղյան խաղաղ բնակավայրերը, այլև սովորության համաձայն փորձում է իրադարձությունները գլխի վար ներկայացնելով Ղարաբաղյան կողմին մեղադրել իրենց բնակավայրերին հարվածներ հասցնելու մեջ։ Ղարաբաղյան կողմը, հավատարիմենալով իր որդեգրած փաստերի լեզվով մարտավարությունը, ներկայացնում է ապրիլի 27-ի լույս 28-ի գիշեր հակառակորդի կողմից Մատաղիս բնակավայրի հրթիռակոծման տեսանյութը։ Ապրիլի 27-ի լույս 28-ի գիշերը հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիս արևելյան հատվածում գրանցվել է հրդեհների խախտման 23 միջադեպ։ Տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հասարակայնության հետ կապերի բաժինը։ Ադրբեջանական կողմը տարբեր տրամաչափի հրաձգային և դիպուկահար զինատեսակներից հիմնականում անկանոն բնույթի կրակահերթերը արձակել հայ դիրքապահների ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առաջապահ ստորաբաժանումները ցուցաբերելով զսպվածություն պատասխան գործողությունների են դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում և վստահորեն վերահսկում են սահմանային իրավիճակը։
Ռուսաստանից 200 միլիոն դոլարի սպառազինություն ձեռք բերելու պայմանավորվածությունները կայացվել են, հիմա աշխատանք է տարվում պայմանագրերի ստորագրման ուղղությամբ։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը, ով Մոսկվայում մասնակցում է միջազգային անվտանգության հարցերի նվիրված համաժողովին, հայտնում է Ազատություն ռադիոկայանը։ Նախարարը նշել է, որ նախնական պայմանագրերը համաձայնեցված են, բայց ճշտման փուլում են։ Աշխատանքներն ավելի արագ ընթացք կստանան, քանի որ վարկի տրամադրման վերջնական որոշումը նոր է ընդունվել։ Այդ աշխատանքների մի մասը նախնական պայմանավորվածության համաձայն արդեն կատարվում էր։ Ի դեպ, երեք Հայաստան է տեղափոխվել տանկային բիատլոն 2014 միջազգային մրցույթի ընթացքում հայ տանկիստների նվաճած մրցանակը T-90S տանկը։ Այն արտադրվել է 2015 թվականի դեկտեմբերին և կհամալրի զինված ուժերի սպառազինությունը։ Նրանք ծառայում են պաշտպանության բանակում վտանգի պահին ամենացորդ նվիրվում հայրենիքին։ Օրլրատվականը շարունակում է բացահայտել Քարոլյա պատերազմի համեստ թերոսներին։ Թալիշի ուղությամբ հակառակորդի գրոհ Հրանտ Սարկիսովը կասեցրել էր ականանետով. Հնարավոր բոլոր միջոցներն օգտագործելով սերժանտը հաշվարկի հետ հակառակորդին պատճառել է մարդկային և նյութական մեծ կորուստներ։ Քարոլյա պատերազմը պատվով անցած ականանետն է, Հրանտ Սարկիսովն ասում է, նախշունն է, ամեն օր հետևում է մաքրում այն և մշտապես պահում մարտական վիճակում, ավելորդ գործողություններ սերժանտը չի նախընտրում, ականանետն ուղված է դեպի հակառակորդի կարևոր նշանակության օբյեկտներից մեկը, ավելորդ մի գործողություն և կրակ են բացելու։ Դիտակետից ծավալում է դիտարկումը, նայեմ թե արկը որտեղ անգնում, աջ, ձախ, հեռավորություն, ուղղություն ու սկսում ու մեզ կապի միջոցով տեղեկացնում, որ հնարավոր է, այսինքն պետք է արկը մի քիչ աճ գցել ու առաջ, օրինակ, մենք այդ համապատասխան ցուցիչներով արկը ուղարկում ենք հակառակորդի ուղությամբ։ Կրակի հետևանքները դաժան են լինելու, ինչպես դա եղավ ապրիլի սկզբին, Հրանտը պատմում է, հակառակորդի գրոհը բացահայտ էր, սկզբից աշխատում էր հրետանին, հետո հետևանքն առաջանում տանկերի ուղեկցությամբ, պետք էր գործի դնել մեր հրետանին, հրաձգային գումարտակի հրետանավորներն անցել են հակագրոհի։ Մեր հրետանին պետք է անպայման գործի։ Ու մեր հետանին գործեց գումարտակի հետանգծով օգնականի գլխավորությամբ, կապտան Սողոմյանի գլխավորությամբ մեր գումարտակի ականտային դասակը սկսեց իր գործողությունները, ծավալեց լայնածավալ գործողություններ, հետախուզական ջոկի հրամանատարի տված կոնկրետ նշանակետերի սկսեցի խոցվել ու հասանք հաջողության։ Հաջողություն որակելու համար սերժանտ Սարկիսովը հիմքեր ունի, հաշվարկները կրակել են դիպուկ, տեսել են ծառայակիցները։ Իսկ երբ հակառակորդը մոտեցել է մեր դիրքերին, ականանետային դաստակն անցել է առաջին գիծ ու համապատրաստից սկսել խոցել նախահարձակ զորքերին։ Կառավարման ջոկի հրամանատարի տված տեղեկությունների համաձայն խոցել ենք հակառակորդի կենթանի ուժը ու թաքնված հետևակատը եղել, այսինքն ինքը առաջ խաղացման ընթացքում կասեցրել ենք թե գրոհը դեպի մեր մարտական դիրքերը, թե տվել ենք ցանկալի կորուստներ ենք պատճառել և տվել ենք ինժեներական շինությունների կորուստ ենք էլի պատճառը, վնաս ենք պատճառը, խոցվել է իրանց կացարան, բազան եւ այլն։ Հաշվարկի հրամանատարն անկեղծանում է, ամեն մի թիրախոցելով ոգևորվում ավելի վստահ էին գործում ռազմադաշտում, ասում է պատերազմում ուրախություն չի լինում, բայց ստիպված ես խոցել հակառակորդին, հակառակ պարագայում ինքն է խոցելու քեզ, պատերազմի օրենքն է։ Միանշանակ պատերազմը չի կարելի որակել որպես ուրախության զգացմունք, հիմնական դա ցավի զգացմունք է, բայց երբ որ տեսնում ես, որ հակառակորդի կողմից տարված աշխատանքները խոցում են թե քո ընկերներին, թե քո հրամանատարներին, թե քո զինակից ընկերներին, արդեն դու էլ ստիպված պետք է հոգ պաշտպանես, աջակցես, որպեսզի կարողանան թե մեր հետևակը, թե մեր մյուս ստորաբաժանումները կարողանան հենց գրոհը իրականացնեն։ Կարոլյա պատերազմից հետո Հրանտ Սարկիսովը կրկին մարտական դիրքերում է, ավելի վստահ և մարտական փորձով իմաստնացած։ Ռազմական գործողություններն իր մեջ նոր բացահայտումներ են արել։ 20-ամյա զինվորն ապրիլին տեսել է, թե ինչ է պատերազմը և իսկական տղամարդն ինչպես է հաղթահարում պատերազմի դժվարությունները։ Քիչ վախկոտ է, բայց հիմա ընդհանրապես այս ռազմական իրավիճակից հետո, տեսնելով ինձ ավելի արի ընկերներիս, փորձել եմ գերազանցել իրանց իմ գործողությունները ու աստոկամոք ստացվեց, որ թե գերազանցեցի, թե արդեն կոպիտ ասած օրինակ եմ ծառայում։ Հրանտ Սարկիսովի ծառայության մեծ մասն արդեն անցյալում է, շուտով զորացրվելու է և ուսումը շարունակելու իրավագիտության բաժնում։ Տուն գնալուց առաջ պաշտպանության բանակի սերժանտն ուզում է, որ սահմանին խաղաղություն լինի, հենց այդ խաղաղության համար են դիրքերում։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։
Վարչապետ Արայիկ Հարությունյանն այսօր ընդունել է Ռուսաստանի Դաշնության Սանկտ Պետերբուրգ քաղաքի բնակիչ արմատներով արցախցի բարերար Մաքսիմ Աթայանցին, ով այս օրերին Արցախում է Հադրութի շրջանի Արաքել համայնքին կից բնակավայրի վերականգնման և վերաբազանկեցման ծրագրի ընթացքը քննարկելու նպատակով։ Կառավարության աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության ներկապերի բաժնի հաղորդագրության համաձայն վարչապետը ողջունել է բարերարի հայրենանվեր ծրագրի շարունակականությունը, հատկապես Արցախի համար ստեղծված այս ծանր օրերին։ Արայիկ Հարությունյանը համոզմունք է հայտնել, որ Աթայանցի ծրագիրը նոր շունչ կտա համայնքին, դրականորեն ազդելով նրա զարգացմանը։ Բարերարը տեղեկացրել է, որ ծրագրի շրջանակներում մինչև այժմ երկու բնակարան է կառուցվել և մի քանի բնակարանի կառուցում ևս նախատեսված է, որոնք տրամադրվելու են բազմազավակ ընտանիքներին։ Նրա խոսքով, բացի տների կառուցումից վերականգնվելու են բնակավայրի ենթակառուցվածքները, ինչպես նաև հիմնվելու է արտադրամաս, ինչի կապահովի բնակչության զբաղվածությունը։ Այսքանը օր ծրագրի հիմնական թողարկումը ժամը 29-ին է։ Հանրապետության տարածքում կդիտվի ամպամածի եղանակը երեկոյան ժամերին և գիշերը սպասվում է անձրև և ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է կարկուտ։ Վարկյանում 2-7 ամպրոպի ժամանակ մինչև 15-20 մետր ուժգնությամբ հարավ արևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 10-13, ցերեկը 15-19 աստիճան տաքություն։